Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքը ՄԱԿ գլխավորվե հաջողովի 79-րդ նստաշրջանի ընթացքում հանդիպել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Դիվանագետները քննարկել են երկկողմ հարաբերությունները եւ տարածաշրջանում իրավիճակը։ Ադրբեջանի ԱԳՆ հաղորդագրության համաձայն Բայրամովը Բերբոքին ներկայացրել է Բաքվում կայանալիք COP29-ի նախապատրաստական աշխատանքները, ինչպես նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Բայրամովը հերթական անգամ հայտարարել է, թե խաղաղության համաձայնագրիկ ընկման ճանապարհին ամենալուրջ խոչընդոտը Հայաստանի սահմանադրությունն է, որ նիփեր տարածքային պահանջներ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Ադրբեջանական կողմը նաև բողոքել է, որ Հայաստանը զարգացնում է տարբեր երկրների հետ գործակցությունը պաշտպանական ոլորտում, նշել, թե դա վնասում է խաղաղության օրակարգին։ Նյու Յորքում հանդիպել են նաև Ռուսաստանի եւ Իրանի արտաքին գործերի նախարարները Սերգեյ Լավրովը եւ Աբաս Արաղչին մտքեր են փոխանակել միջազգային եւ տարածաշրջանային հրատապ խնդիրների, այդ թվում Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ գործողությունների համատեղ համապարփակ ծրագրի, Հարավային Կովկասում եւ Մերձավոր Արևելքում զարգացումների շուրջ։ Նրանք ընդգծել են, որ հետաքրքրված են շարունակելու արտաքին քաղաքական համակարգումը։ Դիվանագետները վերահաստատել են Ռուսաստանի եւ Իրանի միջև ռազմավարական գործընկերությունը զարգացնելու եւ նախկինում համաձայնեցված համատեղ նախագծերը կյանքի կոչ ելու պատրաստակամությունը։ Լավրովն ու Արաղչին համաձայնեցրել են բարձրագույն եւ բարձր մակարդակներում առաջիկա շփումների ժամանակացույցը։ Ուկրաինայի նախագահ համանդրամասները ներկայացրել Միացյալ Նահանգների նախկին նախագահ հանրապետականների նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփի հետ բանակցություններից։ Վոլոդիմիր Զելենսկին բովանդակալից է որակել հանդիպումը։ Նրան ներկայացրի հաղթանակի ծրագիրը, քննարկեցինք Ուկրաինայում իրավիճակը եւ պատերազմի հետևանքները։ Արդար խաղաղություն է անհրաժեշտ, գրել է Զելենսկին Telegram-յան ալիքում։ Ուկրաինայի նախագահի խոսքով ինքն ու Թրամփը համակարծիք են, պատերազմը պետք է դադարեցվի։ Պուտինը չի կարող հաղթել, պետք է հաղթեն ուկրաինացիները, հավելել է Զելենսկին։ Նրա խոսքով խաղաղությունը մոտեցնելու համար հարկավոր է, որ ուկրաինացի զինվորականներն ուժեղ լինեն։ Թրամփն էլ համոզմունք է հայտնել, որ կողմերը պետք է արդար գործարք կնքեն։ Դա տեղի կունենա ճիշտ ժամանակին, Զելենսկին և համոզված եմ, Պուտինն էլ են ուզում դա շեշտելնա։ Լրագրողի հարցին ինչ է ենթադրում արդար գործարքը, Թրամփը պատասխանել է՝ դեռ վաղ է ասել։ Նա չի բացառել, որ կարող է այցելել Ուկրաինա։ Երեկ Ուկրաինայի նախագահի հետ փակ ձևաչափով հանդիպմանն ընթառաջ Թրամփը հայտարարել էր, որ պատրաստ է աշխատել Մոսկվայի, Կիևի, ինչպես նաև դեմոկրատների հետ դնելու ռուս-ուկրաինական պատերազմին։ Նախկին նախագահը հույս է հայտնել, որ ընտրությունում հաղթելու դեպքում լավ եւ արագ լուծում կգտնի երկու կողմի համար։ Նա հերթական անգամ վստահեցրել է, որ լավ հարաբերություններ ունի ինչպես Զելենսկու, այնպես էլ Պուտինի հետ։ Հիշեցնենք, որ Միացյալ Նահանգներում Զելենսկուն ընդունել են նաեւ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը եւ փոխնախագահ նախագահի թեկնածու Քամալա Հարիսը, խոստացել շարունակել Կիևին աջակցությունը։ Հանդիպել են ԱՄՆ պետքարտուղար Անթոնի Բլինքենը եւ Չինաստանի արտաքին գործերի նախարար Վանին։ Պետքարտուղարության հաղորդագրության համաձայն Բլինքենն ընդգծել է առողջ մրցակցության տարաձայնությունները դիվանագիտական միջոցներով կարգավորելու կարևորությունը։ Նա մտահոգություն է հայտնել, որ Պեկինը ռազմական աջակցություն է տրամադրում Ռուսաստանին Ուկրաինայի դեմ պատերազմում։ Պետքարտուղարը նաեւ շեշտել է Թայվանի նեղուցում խաղաղության եւ կայունության ապահովման անհրաժեշտությունը։ Վանին էլ հայտարարել է, երկկողմ հարաբերություններում վերջին շրջանում առաջընթաց է գրանցվել եւ այն հարկավոր է փայփայել։ Միաժամանակ չինական կողմը կոչ է արել Վաշինգտոնին երկերեսանի քաղաքականություն չվարել, մի կողմից ճնշելով Պեկինին, մյուս կողմից փորձելով երկխոսել նրա հետ։ Վանին ամերիկյան կողմին հորդորել է նաև չաջակցել Թայվանի անկախության գաղափարին եւ չզինել կղզին։ Դիվանագետը վստահեցրել է, որ Ուկրաինայի հարցում էլ Պեկինն ազնիվ դիրքորոշում ունի եւ հանդես է գալիս խաղաղ բանակցությունների օգտին։ Ռուսական ուժերը հարվածել են Ուկրաինայի Սումի քաղաքին, ավերվել է բժշկական կենտրոնը, որտեղ ըստ տեղական իշխանության 120 մարդ է եղել՝ բուժառուներ եւ բուժաշխատողներ։ Հայտնի է առնվազն 9 զոհի մասին, 10-ից ավելի մարդ վիրավորվել է։ Reuters-ը գրում է, որ Կուրսկի ուղությամբ ուկրաինական ուժերի գործողությունների ֆոնին սահմանամերձ Սումիի շրջանի վրա ռուսական հարձակումները հաճախակիացել են։ Դիանա Գասպարյան, Լուրեր։